Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, ես Քրիստինե Քանանյանն եմ, Մայքիձի հիմնադիր տնօրենը, այսօր Մայքիձի հարցերը մասնագետին հաղորդաշարի հյուրն է, այսինքն մենք ենք հյուրի եկել, Սվետլանային, Սվետա ջան, շնորհակալություն, Սվետլանան յոգայի ուսուցիչ է, դուլա, հիմա ինքը ավելի մանրամասն կպատմի. Ողջույն, ես էլ Սվետլանան եմ, ողջունում եմ բոլորին, ողջունում եմ նաև իմ հետևորդներին, Instagram-յան հարթակում եւ անհամբեր սպասում եմ ձեր գեղեցիկ հետաքրքիր հարցերին եւ ընդհանրապես ցանկացած հարցի սպասում եմ առանց գնահատականի, բայց մեծ սրտով եւ սիրով կսպասեմ հարցերին։ Իսկ ինչ վերաբերում է ինձ, ներկայացնեմ ես Սվետլանան եմ, յոգայի ուսուցիչ գրեթե քանի տարի արդեն 2011-ից գրեթե 10 տարի յոգա եմ դասավանդում եւ որից շատ սիրելի 6-7 տարիները դասավանդում եմ հղիների յոգա եւ դա էլ ինձ բերեց դեպի ծննդաբերության բուն պրոցեսը եւ հիմք հանդիսացա, որ դառնամ նաեւ ծնդոքնող կին, դուլա, ոչ միայն ծնդոքնող կին, ընդհանրապես կնոջ օգնող կին, որովհետև կանանց օգնում են ոչ միայն ծնդաբերության ժամանակ, այլ նաև հետ ծնդաբերական շրջանում եւ մինչեւ հղիանալը լույսիկ եւ ընդհանրապես ամբողջ հղիության ընթացքում եւս կնոջը օգնող կին է։ Այդպես հղիությանը, ծնդաբերությանը, յոգային եւ ընդհանրապես կնոջը վերաբերող ցանկացած հարց կարող եք տալ, սիրով կպատասխանեմ թե այս հարթակում, թե Instagram-ում, կփորձենք ձեր հարցերին պատասխանել։ Շատ լավ, սկսենք մի քանի հարց ես եմ նախապես պատրաստել, հետո արդեն կպատասխանենք հարցերին, որոնք կան։ Եթե ունեք հարցեր հենց հիմա կարող եք գրել մեկնաբանությունում, եթե ուշ նայեք կարող եք հետո գրել, մենք հետագայում նույնպես կպատասխանենք։ Սվետա ջան, որ ասում ես դուլա, կին, որ օգնում է կնոջը, ինչով է օգնում, ինչու է օգնում, ինչ ոնց որ հմտություններ պետք է ունենա այդ մարդը, դուլան, որ կարողանա ուրիշ կնոջը օգնել։ Կնոջը օգնող կինը, այ հենց հիմա ես քեզ օգնում եմ, երբ որ քո ձեռքը բռնում եմ, երբ որ քեզ փաթաթում եմ, երբ որ գալիս եմ ձեր տուն, քեզ օգնում եմ, որ դու ուտելիքդ պատրաստես, երբ որ կնոջը աջակցում ես առանց գնահատականի, այլ ուղղակի անխոս մտնում ես իր իրավիճակի մեջ եւ իրեն օգնում ես, որ ինքը լավ լինի, որը հենց այդ օգնելն է իրականում։ Մեզ շատ օգնող կանայք կան կյանքում, մեր առաջի դուլաները մեր մայրերն են, մեր տատիկներն են, հա, նաեւ մեր դուլաներն են, մեր ընկերուհիները, շատ լավ ընկերուհիները, եւ այդպես դուլան ուղղակի բառն է եւ ինքը լատիներեն բառը հենց այդպես իդեպ նշանակում է թարգմանաբար, եթե բերենք բառացի թարգմանաբար, նշանակում է ծառակին, կինը, որը ծառայում է, եւ այդ տեսանկյունից կինը, որը ծառայում է, այն էլ սիրով է ծառայում, կնոջը օգնելու հենց միտումով է ծառայում, այ հենց ինքը դուլան է։ Իդեպ դուլա կարող է լինել ոչ միայն ծնդաբերության ժամանակ, այլ երբեմն կանայք նաև երեխային կորցնում են, եւ հենց այդ կանանց եւս շատ մեծ օգնություն է հարկավոր։ Երբեմն գինը ուղակի գնում է եւ մենք մոռանում ենք ընդհանրապես մահվան մասին, բայց մահը սատարող եւ մահվանը գնալուն օգնող կանայք եւս կան, դուլաներ եւս կան, որոնք գնում են դեպի մահը, հա, ես չհասկացա այս բանը, այսինքն մարդ, որ մահանում է, այ երիտասարդ կնոջ մասին է խոսքը, տարիքը, հա, ընդհանրապես կապ չունի, այսինքն եթե հիվանդ է, ծանր երկարատև հիվանդ է ու մահամերձ է, այո, մահամերձ է, մահամերձ հենց այդ ընթացքում եւս կարելի է կնոջ օգնել, եւ ոչ միայն կնոջ, այլ նաեւ տղամարդուն, որպեսզի այդ ճանապարհը հեշտությամբ անցնի, չգիտեմ ինչի հիշեցի, ուղղակի որպեսզի հասկանան, որ դուլան ընդհանրապես դուլա բոլորին է վերաբերում, այն մարդկանց, որոնք օգնում են, սակայն ժամանակակից աշխարհում դուլա կոնկրետ միայն, չգիտես ինչու, վերագրում են այն կանանց, որոնք մասնակցում են բուն ծննդաբերությանը։ Մինչդեռ իմ գործառույթի մեջ, իմ մասնագիտական գործունեության մեջ ես շատ ավելի մեծ գնահատական եմ տալիս
եւ կարեւորություն եմ տալիս իմ աշխատանքին հետ ընդաբերական շրջանում, այսինքն կնոջը հետ ընդաբերական ընթացքում օգնելուն, որովհետեւ կարծում եմ, որ բնությունը այնպես է ստեղծել, որ կինը կարող է հաղթահարել ծնդաբերական process-ը, եթե ոչ, ապա իհարկե կինը պետք է օգնի, այսինքն եթե սամփակով դնենք, ապա ինքը ավելի պարզ է, ավելի հեշտ է, քան հետ ծնդաբերական շրջանը։ Հետ ծնդաբերական շրջանում սկսում է այդ հորմոնային կոկտեյլը, որը ամենադժվարն է, տանելը, եւ ուստի չգիտեմ, հետ ծնդաբերական շրջանում իսկապես կնոջը օգնել է հարկավոր, շատ կանայք կան, որ հիասքանչ ծնուններ են ունենում, բայց հետ ծնդաբերական շրջանում հենց ընկնում են ուժեղ կոլապսների մեջ, նոր երեխա դեպրեսիայի մեջ, հետ ծնդաբերական դեպրեսիան հայտնի բան է, հա, ոնց որ սինդրոմ է, և կանանց այդ ժամանակ օգնելու մեծ կարիք կա, այնտեղ տարբեր պատճառներ կան, ինչու այդպես, եթե հետաքրքիր է, նույնիսկ կարող ենք ավելի մանրամասն։ Սվետա ջան, եկեք այսպես սկսենք. Հղիություն, ծննդաբերություն, հետ ծննդաբերություն, որ ամեն ինչ ոնց որ հերթականություն է դեպքում։ Մինչ հղիություն է կա, իհարկե, քանի որ մենք ունենք մի ժամ ժամանակ, փորձենք այս մի ժամվա մեջ տեղավորվենք։ Սկսենք հղիությունից։ Հղիների յոգա, մենք ունեցանք հրաշալի շարք, ովքեր չեն դիտել անպայման մտեք հղիների յոգա Սվետլանայի հետ, հենց Սվետլանայի հետ էր այդ հաղորդումների շարքը, լինկը կա, կարող եք այստեղ անպայման մտնել եւ նայել, այնտեղի բացատրում է ով է դուլան, յոգան, ինչ տեսակներ կան յոգայից, Սվետլանան ամեն ինչ մանրամասն բացատրում է եւ մի քանի վարժություն ենք ներկայացրել։ Հիմա հղիների յոգան, ամենից հաճախ հնչող հարցը, որ ես լսել եմ ամենայն դեպս, արդյոք չի վնասում յոգան հղիներին։ Յոգան հղիներին չի վնասում, այնպես ինչպես մարդու հղի կամ կնոջ առօրյա կյանքը իրեն չի վնասում, այսինքն հղիությունը հիվանդություն չէ, դա արդեն շատ ծեծված արտահայտություն է, բայց իսկապես հղիությունը հիվանդություն չէ եւ իհարկե ոչ մի ֆիզիկական վարժանք ավելի ծանր չի կարող լինել, քան հղի առօրյա կյանքը, եւ հատկապես հղի առօրյա կյանքը երեկոյան աշխատանքից վերադառնալիս, երբ հոգնած, պետք է նաեւ ճաշ եփի այդ կինը, նաեւ կինը ընտանիքի, հա, հարսը ընտանիքի, եւ պետք է ճաշը եփի, չգիտեմ, ամուսնուն սպասարկի, այո, ոչ միայն, երբեմն հյուրեր են գնում, երբեմն ստրես է լինում, երեկոյան լուրեր են լսում հեռուստացույցով, չգիտեմ, հետո հոգնած է լինում, այսպես նստում է, այդ ամեն ինչը ոտքերը ոտը ոտին է գցում է, հա, այդ ամեն ինչը շատ ավելի մեծ վնաս կարող է լինել, քան բուն հղիների յոգայի դասը, որը ի դեպ, Քրիստինա, ես քեզ կխնդրեմ այն փայտին տաս, եւ նաեւ այն սեր փայտն էլ դուր խնդրում եմ, որը ամբողջությամբ բացող process է, այսինքն եթե տանը շատ-շատ բարձեր ունեք, այդ նույն ընթացքը կարելի է այսենց անել, այս իմ մասնագիտական փայտերից է, որը հղիների յոգան Սվետլանայի հետ շարքում շատ-շատ տեսած կլինեք, այսենց նստելը, հա, տեսեք որտեղ կրծքանդակն է բացվում, բայց այսենց հո դուք չեք նստում տանը, այն էլ ոտը ոտին ենք չեք գցում, ես առաջարկում եմ ոչ թե ոտքը ոտքին գցել, այլ ոտնաթաթը գցել ոտքին, այս դիրքով, որպեսզի բացումը լինի, եւ իհարկե գալիս ենք, եթե այսպես փայտ ունենք, օրինակ այսպես փայտով գալի տան նստել, այս ամբողջի ասածը այն էր, որ հղիների յոգան ոչ մի դեպքում, այսպես տեսեք, ձեռքերս է դնում եմ քորիկիս, այս մի ազդրս եմ աշխատացնում, հետո մյուսն եմ աշխատացնում, այդպես, այսինքն ինձ միայն օգուտ է լինում, ուստի հղիների յոգան ոչ թե վնաս է, այլ պետք է։ Ինչու համար է պետք, այ այդ հարցը ավելի կարևոր է։ Հղիների յոգան հարկավոր է կնոջ կյանքում եւ ընդհանրապես շարժումը հարկավոր է կնոջ կյանքում, որ իր մկանները ունենան տոնուս, ոչ թե արգանդ ունենա տոնուս, այլ մկանները ունենան տոնուս։ Տոնուս նշանակում է, որ այս կամ այն բեռնվածության, ծանրաբեռնվածության մկանը կարողանա դիմանալ, հա, այսինքն տեսեք, հղիների յոգայի պրակտիկայում կան վարժանքներ, որոնք ձգող են, որոնք ամրացնող են, որոնք բացող են, շատ բացող են, եւ որոնք ընդլայնող են,
այդ բոլոր վարժանքները ստիպում են, որ մեր մարմին լինի ամուր, լինի ճկուն, մենք կարողանանք լավ շունչ արտաշունչ կատարել եւ միևնույն ժամանակ հանգիստ մնալ եւ հասկանալ, թե ինչու համար ենք մենք այս պրոցեսի մեջ մտել եւ ուր է տանում այս պրոցեսը մեզ։ Այդպես։ Իդեպ հղիները կներեք, ովքեր մասնակցում են հղիների յոգայի, շատ ավելի թեթև հետնաբերական շրջան են ունենում, քան կանայք, ովքեր երբևէ չեն մասնակցել ընդհանրապես յոգայի դասերի կամ հղիների յոգայի դասին մասնավորապես։ Ասեցի ընդլայնում եւ բացում, ի՞նչ տարբերություն ընդլայնման եւ բացման, նույն բանը չէ։ Բացումը իրական նույն բանն է, բայց մի քանի անգամ այդ բառը կրկնենք, որ ավելի լավ հասկանաք։ Ընդլայնումը, գիտեք ոնց, լավ հարց է, շատ լավ հարց է, Քրիստինա ջան, տեսեք, ընդլայնման դեպքում մենք եթերն ենք մեր մեջ ավելացնում։ Պատկերացրեք, որ բացումը մենք պատկերացնում ենք, օքեյ, ոդքեր բացի, բայց միայն ոդքերը բացելով չի, այլ երբ որ դու մտովի պատկերացնում ես, որ նաև դու ընդլայնվում ես բոլոր ուղղություններով տարածության, հա, երաչափ չէ, այն չափանի տարածության մեջ դու գտնվում ես, այդ դեպքում քո բոլոր բջիջները ոչ թե քառաչափ են, երաչափ են, այլ ընդհանրապես բոլոր ուղություններով, այսինքն դու կաս այդ online-ը համը վերև ներքև։ Այդ online-ը մենք հարց ունենք, Աննուշկան է տվել, հարցնում է հղյության որ ամսից կարելի է յոգա սկսել։ Հենց սկզբից առաջին օրվանից։ Այո, հենց սկզբից, այո, հենց առաջին օրվանից, որովհետև տեսեք, յոգան 84 միլիոն, պատկերացնու՞մ եք, դիրքեր ունի, որոնցից շատ փոքր քանակությամն ենք օգտագործում հղիների յոգայում, բայց ամենակարևորը, որը առաջին տրիմեստրում ենք օգտագործում, դա հանգստի մի քանի դիրքերն են, ռելաքսացիոն մի քանի դիրքերն են, որոնք ի դեպ հենց ապահում են թե բացումը, թե ընդլայնումը։ Եվ այդ տեսանկյունից հատկապես այդ ամենաառաջի շրջանը, ընդունելու շրջանը շատ կարևոր է, որպեսզի կինը միանգամից մտնի հղիների յոգայի մեջ։ Եվ ինչու համար անպայման չի խմբակային, թեկուզ մի քանի գործիքներ կան, մի քանի դիրքեր կան, որ կարևորա, որ հղին իմանա եւ որոնք կարող է կիրառել, օրինակ այդ ցրտխառնոցային երևույթները ավելի պակասացնելու համար, նյարդային լարվածությունը չընդունելու, չէ՞ որ ինքը իր համար նոր վիճակ է, ինչ վիճակ է, չեմ հասկանում, ինչու իմ կրսկերը պետք է մեծանան, ինչու իմ ախորժակը պետք է փոխվի, չէ՞ որ ես դիետայի վրա եմ կամ ընդհակառակը ո՞նց եկավ, ես չէի պլանավորել, միշտ չէ՞ որ մենք պլանավորում ենք հղիությունը, այդ ամեն ինչը ընդունելու համար եւ ընդհանրապես այս նոր վիճակին ճանաչելու համար հիասքանչ ասանաներ կան, դիրքեր կան, ռելաքս դիրքեր կան, որը հղիկինը կարող է կատարել եւ միանգամից սիրուն մտնել այս ամենակարևոր փուլերից մեկը իր կյանքի, տնօրեն կյանքի։ Սրտխառնոցի դեմ ինչ որ վարժություններ, ինչ վարժություն կարող է օգնել սրտխառնոցին, օրինակ։ Օրինակ պատկերացրեք, ես հենց հիմա եկել եմ, սիրտս խառնում է, հոտա մի հատ անցնում է մեկը ու փիս հոտա գալիս, հա։ Ինչ եմ ես անում, ես առաջից է սենց մռութ եմ անում, հա, իսկ եթե ես հանգստանը մի հատ դեմքս բացեմ, նստած եմ, ոչ մի ավելորդ բան չեմ անում, սեղանի առջև եմ նստած, այնպես եմ նստում, որ ճակատս հպվի, ոտքերս մի փոքր լայն եմ բացում, որ որովայնից չխանգարի, չնայած որ առաջի տրիմեստրում ընդհանրապես որովայնը ոչ մի ձևով այդպես խանգարումներ չի տալիս, բայց մոտենում եմ, դիցուկ այստեղ սեղան է, հա, ճակատս կպցնում եմ, սա օգնում է, որ մի փոքր իմ այդ ճակատային, հա, տրամաբանող հատվածը հանգստանա, դիցուկ սա իմ սեղանն է, այսպես կպահենք, հա, ահա, այսպես մոտենում ենք ու ճակատը կպցնում ենք, աչքերը անպայման աչքերը փակում են, դա կօգնի, որ դուք ուղղակի այս վիճակին ընդունեք, հասկանաք, մի փոքր գնաք դեպի ներս, անպայման աչքերը փակ եւ ճակատը պարտադիր կպած։ Երկրորդը, օրինակ, էլի տենց պտույտների մեջ, հա, որոնք դետոքս են անում, կոպիտ ասած աշխատացնում են մեր լյարդը եւ մեր դիաֆրագման, թույլ են տալիս, որ մենք ավելի լավ շնչենք, դրա համար փոքր պտույտներ են կատարում, աջ ձեռքը նստած վիճակում են, շատ մեծ բան պետք չի անել, աջ ձեռքը դնում ենք ձախ ծնկին, ձախ ձեռքը դնում ենք հետևի հատվածում, մի փոքր պտույտ են կատարում դեպի ձախ, աչքերը էլի կարող ենք փակել, մի քանի շունչ արտաշունչ մնալ այստեղ, հետո նույնը
աչք կողմը գալիս են կենտրոն, մի հատ շունչ են կատարվում, արտաշնչում ենք, հետո նորից շունչ ու պտույտ դեպի աչ, նույն կերպ, հա, էլի այսենց կապ չունի, նույնիսկ այսենց, տեսեք բազմոցը, թեթև կարող եմ օգտագործել, հանգիս շունչ, արտաշունչ կատարել, աչքերը փակել, գալ կենտրոն ու բնականաբար լիքը-լիքը ջուր խմել։ Սա այն պարզագույն և ամենակարևոր դիրքերից մեկը, նստում ենք, ոտնաթաթերը թիթեռնիկով ենք դնում ու մնում ենք այստեղ, գլխի հետևում էլ, որից է բարձ ենք դնում, որ մեզ հարմարվում է, կամ ձեռքերը փորիկի, ես էլ մեր բազմոց, տեսեք ինչքան հարմար է, լավ մեծ լայն բազմոց ունենալը, որ յոգայի տարբեր ռելաքսացիոն դիրքերը կարողանան կատարել, այսպես։ Շատ լավ, հղիկինը ինքնուրույն կարող է անել այս վարժությունները, թե անպայման պետք է մասնագետի հսկողություն, թե օրինակ նայելով ձեր վարժությունները, որ մենք ներկայացրել ենք, կրկնի։ Ընդհանրապես ես դեմ եմ վիդեո տարբերակով յոգայի դասերին, կամ այնքան յոգայի դասին, եթե հսկողություն չկա, որովհետև այս պահին ես այս ցույց տված վարժությունը կարող է ակտուալ լինել, բայց հաջորդ պահին նույն այս պտույտը կարող է ձեզ ընդհանրապես չհամապատասխանի ու դուք ձեզ վատ զգաք։ Եվ այդ տեսանկյունից ցանկալի է, որ ձեզ հետևող, հա, կամ դուք ինչ-որ մի ուսուցիչ ունենաք, կամ ինչ-որ մեկի հետ այդ ուղղորդող մեկը լինի, որը ձեր կողքին կլինի և կօգնի ձեզ ճիշտ վարժությունը գտնել ճիշտ պահին։ Ճիշտ վարժությունը ճիշտ պահին, դուք ո՞նց եք որոշում, որն է ճիշտ վարժություն, որովհետև քանի որ խմբում մի քանի հոգի են, ամեն մեկը տարբեր փուլում է գտնվում, մեկը ենթադրենք երամսյակն է առաջին, մյուսինը վերջին օրերն են, ո՞նց եք դուք իրենց համար այդ վարժությունները տարբերակում, բոլորը նույնն են անում, բայց ի՞նչն է տարբերությունը։ Ես այդ վարժությունները հասկանում եմ երի փորձով, իհարկե փորձով միակ ճիշտ պատասխանը այստեղ փորձն է, երբ փորձով արդեն ավելի լավ հասկանում ես ում հետ ինչպես աշխատել։ Այսինքն նույն վարժությունը տարբեր մարդիկ այլ կերպ են կատարում, թե նույն վարժությունը տարբեր մարդիկ այլ կերպ են կատարում, կախված իրենց մարմնի հնարավորություններից, կախված իրենց հղիության ժամկետից, կախված իրենց լավ զգալ, վատ զգալուց, գուցե մեկ ընդհանրապես այդ պահին իրեն վատ զգա և ընդհանրապես այդ վարժությունը չկատարի, այլ լրիվ ուրիշ վարժություն կատարի, և գուցե այդ օրը ընդհանրապես ոչ մի վարժություն չանեն, կախված է նաև խմբի մակարդակից, խմբի տրամադրությունից, ընդհանրապես խմբից է կախված ամեն ինչ, այդ այսինքն այդ տվյալ դասը տվյալ օրվա, տվյալ ժամի, տվյալ խմբի համար է, հասկանում ենք, այսինքն պատկերացրեք այդ նույն դասը, եթե ես ձայնագրեմ, հաջորդ օրը, հաջորդ խմբի համար ընդհանրապես ակտուալ կարող է չլինել, հատկապես հաջորդ ոնց ասեմ, լուսնային օրվա, արևային օրվա հետ կապված կարող է տարբեր բան լինի, հա, այսինքն ես օրինակ իմ պրակտիկաները փոխում եմ ամեն օր, ոչ մի օր նույն դասը չի կրկնվում, և կախված ոչ միայն խմբից, այլ նաև եղանակից, տարվա եղանակից այդ դասերը կարող են փոխվել, այսպես։ Ես չեմ հիշում ինձ այս 11-10 տարվա ընթացքում, որ նույն դասը երկու անգամ տա։ Ամեն անգամ փոխվում է, հա, ավտոմատ փոխվում է։ Իսկ ծրագիր կազմում եք, թե այդպես ունեք արդեն ձեր մեջ դրված ինչ-որ ասոնաներ, այստեղ գովազդ է գնալու, Սվետլանայի գովազդն է գնալու, ես Սվետլանայի հիշողության գովազդն է գնալու, քանի որ լավ հիշողություն ունեմ, իհարկե տարիներ առաջ, երբ նոր էի մուտ գործում, մի անգամ եղել է, որ գրել եմ, բայց այդ գրելը ինձ այնքանով է օգնել, որ այդ պահին հասկանամ, թե ինչ է հետագայում միշտ իմ ուղեղում լինելու, այսինքն հենց տվյալ պահին մտնում եմ լսարան, կամ լսան չէ, սենյակ, որտեղ պարապում ենք, տեսնում եմ խումբը, տեսնում եմ մասնակիցներին, տեսնում եմ թեմաները այդ օրվա ակտիվ, և ըստ դրա միանգամից ուղղումս կառուցում եմ համապատասխան հերթականությունը և հայդա դասի։ Շատ լավ, Սվետա ջան, հղիության ընթացքում ամենակարևոր բանը, որ կինը պետք է հասկանա, որ ինքը հղի է, եւ հասկանալու բան չկա, դա փաստ է, կատակ եմ անում, բայց իսկապես մի անգամ գնացել էի դեռ տարիներ առաջ, երբ նույնիսկ յոգայի մեջ ուղղակի
գնացել էի քրոջս հետ բժշկի մոտ, հա, հերթական այցելության։ Եվ այդ իդեպ այդ խոսակցությունը շատ տպավորվել է մեջս։ Եվ այդ բժիշկը ասեց. Այս ջան հերթականն ես, անցի առաջ եւ մի կարծի թե շատ կարեւոր մեկն ես, քո նման կարեւոր միլիոնավոր կանայք կան, որ գալիս են ամեն օր, անցնում են այս process-ները եւ մի կարծի թե քո այդտենց հարցը շատ կարեւոր է եւ մենք հիմա պատրաստվում ենք այդ հարցերին պատասխանել։ Այնպես որ ուղղակի այդ ստանդարտ այդ process-ները անցի ու գնա ու ես կրկին կրկնում եմ այդ ժամանակ ոչ հղի էի, ոչ ամուսնացած եւ ոչ էլ մտածում եմ ընդհանրապես որ հղիների հետ յոգա եմ անելու, այն էլ ծննդաբերության եմ մասնակցելու, այդ հարցը ինձ համար տենց շատ ցավոտ էր եւ վիրավորական էր, որտեղ ներքուստ ես հասկանում եմ որ կինը ուրشادիր լսեք հղի ժամանակ իր կյանքի ամենա ծաղկուն շրջանում է գտնում եւ ամենա յուրահատուկ շրջանում ինքը հավասարեցված է Աստծուն այդ ժամանակ։ Ինչու Աստուն, արարչին, նույնիսկ Աստուն չասեն, բայց արարչին, ինչու արարչին, որտեվ ինքը արարչագործություն է կատարում։ Ավելին ասեմ, ոչ միայն արարչագործություն, այլ նաև պահպանող Աստուք ֆունկցիան է իր վրա վերցնում, չէ՞, որ ինքը պահում է այդ կյանքը, որ ոչ մի բան այդ կյանքին չլինի, այսինքն համ արարչություն, համ պահպանություն, հա, եւ դիեզերա ստեղծում է կատարվում, ինչպես կարելի է կնոջը հղի ժամանակ կապչունի, թե միլիոնավոր մարդիկ են օրը ծնվում, անվանել սովորական մարդ։ Ոչ, այդ process-ը այդքան սովորական process չի, այդ process-ը հրաշք է, երեխայի ստեղծումը, մարդա ստեղծումը, տիեզերա ստեղծումը հրաշք է։ Ես սիրելի հղի կանայք, դուք հրաշքի մեջ եք։ Մինիմում 40 շաբաթ ձեր կյանքի։ Այնպես որ վայելեք այդ ձեր հրաշք շրջանը։ Ինչով օգնեն կողքի մարդիկ հղի կանանց, որ հեշտ անցնեն այդ ընթացքը։ Օգնեն չօգնելով։ Այսինքն օգնեն լուր մնալով, օգնեն լուր, օգնեն իսկապես օգնելով, այլ ոչ թե խորհուրդներ տալով, այն էլ բազմազան իրենց փորձից, լսածներից, հարևանից, հարևանի հոպարի քավոր կնոջ, քերակնոջ ծորնուհուց եւ այլն եւ այլն, հա, այտենց բազմաթիվ պատմություններ պետքի հղի կնոջը վերել, հղի կնոջը պետքի ընդհանրապես ուրիշի փորձերը պատմել, հղի կնոջը միայն սեր տվեք, միայն քնքշանք տվեք եւ ի դեպ օգտվեք նաեւ այդ հնարավորությունից, որ դուք եք լավ դրամատրությունով լծվում, հա, երբ հղի կնոջ շրջապատում եք լինում։ Ի դեպ դա է պատճառը, որ ես հղիների յոգա եմ դասավանդում։ Հղիության հետ կապված կարծում եմ դեռ հարցեր կունենանք, անցնենք ծննդաբերության փուլը։ Ամենաբարդ կյանքի փուլն է կնոջ համար, որովհետև շատ վտանգավոր պահ է ու ձեր ասած արարչության պահ է, մի կողմից շատ խորթավոր է, մյուս կողմից էլ կյանքի իրական վտանգ է սպառնում հղի կնոջը։ Այ ծննդաբերությանը ինչպես նախապատրաստվել։ Դուք մեր հաղորդումներից մեկում ասացիք, որ անպայման պետք է հավաքել թիմ ծննդաբերական։ Դա ինչ է, ով պետք է մտնի այդ թիմի մեջ եւ այլն։ Դուք այդ մասին մի քիչ խոսենք։ Տեսեք, ես եւ բարթացում եմ եւ միևնույն ժամանակ պարզեցնում եմ այս հարցը։ Սկսենք պարզից։ Հետո պարզը բարթացնելու մեխանիզմներից, հա՞։ Պարզի դեպքում այն է, որ կնոջը ոչինչ հարկավոր չէ, որ ինքը գնա ծնդաբերելու։ Կնոջը միայն հարկավոր է իր ինստինկտները ծնդաբերելիս, քանի որ կինը չի ծնդաբերում, այլ երեխան ծնվում է։ Եվ կնոջից միայն հարկավոր է, որ ինքը չբարթեցնի ամեն ինչը, չբարթեցնի այդ process-ը, առանց այդ դժվար process-ը երեխայի համար, մարդու համար, և նոր մտքեր կամ այլ գործողություններ չմցնի այդ պարս պրոցեսի մեջ, հա։ Իդեպ տարիներ առաջ կանայք շատ ավելի հեշտ են ծնդաբերել, ինչի համար, որտեղ ինֆորմացիայի պակաս է եղել, հայ, հենց այդ ինֆորմացիոն հոսքը ժամանակակից խանգարում է կնոջը լիարժեք ծնուն տալուն։ Եթե նայենք 2000 թվականից բարձր կեսային հատումների թիվը գրեթե հասել է 35%-ի ամբողջ աշխարհով մեկ, մինչև 2000 թիվ, այդ թիվը եղել է 15-ից 17%, եթե ոչ ավելի քիչ, 12-ից 15% նույնիսկ։ Ինչու համար, որտեվ 2000-ից հետո ինտերնետային հարթակը շատ ակտիվացել է եւ կանայք շատ ավելի մեծ վախով են սկսել մոտենալ ինֆորմացիայի ավելցուկից,
հա այս կամ այն մարդկանց փորձից եւ այլն եւ այլն։ Տեսեք, հենց հիմա մեր կանայք, ովքեր հետևում են մեզ, ի դեպ, էլի այս պրոգրեսիայի շնորհիվ, որը ինձ համար ռեգրեսիա է, պրոգրեսիայի շնորհիվ հենց հիմա իրանք ինչ որ կերպ մտել են այս հարթակը, այս խումբը, հետևում են ինձ Instagram-ում, ենթադրենք դիցուկ։ Ու տենց տարբեր ինչ որ կանանց խմբերում են ընդգրկված, հղիները հղիների խմբերում են ընդգրկված, այս հարցն են քննարկում, այն հարցն են քննարկում։ Եվ այդ հարցի պատասխանը, որը որ քո ներսում է, որտեղ քո օրգանիզմին է վերաբերվում, դու թույլ ես տալիս, որ բացի այդ բաց քննարկվի, եւ այդ պատասխանները, չգիտեմ ովքեր են տալիս, հա, այլ ոչ թե դու ես տալիս քո հարցի պատասխանը, որտեղ իմ հարցի պա, իմ հարցը միայն ինձ է վերաբերում, իմ օրգանիզմին եւ իմ process-ներին, ուրիշ ոչ ոքի չի վերաբերում։ Այսինքն թե իմ հարևան գուգուշի կուհին ոնց է ծնդաբերել, ընդհանրապես կապ չունի կոնկրետ իմ ծնդաբերության process-ների հետ, քանի որ գուգուշի կուհին ծնդաբերել է ենթարենք Անգելինային, այլ ոչ թե այն երեխային, որը հենց հիմա իմ մեջ է, այլ ենթարենք Տիգրանը կամ Հայկը որոշել է լրիվ ուրիշ ճանապարհով դուրս գալ իմ մեջից։ Այդպես, մոտոգրապես հուսամ հասկացանք պատասխանը։ Բայց նայեք, քանի որ կանայք շատ ինֆորմացիայի պակաս ունեն, հիմնական բանը, որ այդ շրջանում ապրում են, դա վախն է։ Բնական է։ Հիմա գանք վախերին, հա, այսինքն հենց վախերի արկայության պարագայում է, որ ես խորհուրդ եմ տալիս ունենալ ծննդաբերական թիմ։ Այդ վախերը, ծննդաբերական թիմը, ծննդաբերական թիմը շատ հետաքրքիր թիմ է, որը օգնում է գոնե ինչ որ չափով cover անել, ծածկել, հա, ծածկել այդ վախերի հավանական իրականացումը, իրական լինելը։ Օրինակ, ես վախենում եմ, որ ինձ հետ այսպես կվարվեն, այնպես կվարվեն այն ծննդաբերության կոնկրետ փուլերում, հա, դրա համար ես ունեմ SSSSS մասնագետներին, որոնք ամբողջությամբ իրենց գործառույթի մեջ են վերցնում ինձ պաշտպանել SSSSS այս հարցերում։ Օրինակ, եթե ես չեմ ուզում որևիցե պատրվածք ունենալ կամ վաղաժամ պորտալարի հատում ունենալ կամ ուզում եմ, որ ամբողջ ընթացքում ծնդաբերող ծնդաբերության ակուշեր կան, հա, մանկաբարձ ամբողջությամբ ընթացքում լինի ինձ մոտ, ապա ես վարձում եմ մանկաբարձ, հա, ոչ միայն բժիշկ, որը բժիշկը բժիշկել եմ վարձում, ինչու համար, ուշադիր էս բարերից լսեք, հա, մենք վարձում ենք, վարձելը ես մի քիչ վարձում ենք, վարձել ենք, ինչ է նշանակում, այդ նշանակումա, որ շեֆը դուք եք, այլ ոչ թե բժիշկը, ոչ թե հիվանդանոցը, բժիշկը գիտելիք է թերապևտում, թերապևտումը ինչ կապ ունի, բացարձակապես կապ չունի, բայց այդ բժիշկի գիտելիքը միայն կիրառելի է այս հղի պարագայում, տվյալ դեպքում հղիների պարագայում, այսինքն բժիշկը ընտրել է այս մասնագիտությունը, որ կնոջը օգնի ծնդաբերության ժամանակ, եւ ուստի ինքը համաձայնել է, որ ես պատասխանելու եմ կնոջ հարցերին, չէ՞ որ դաշտում լիքը-լիքը բժիշկներ կան, եւ ես կոնկրետ պետք է ընտրեմ, ինչու հենց այս բժշկին, այս բժշկին, այս բժշկին։ Այդ տեսանկյունից ես ընտրում եմ բժշկին։ Վարձել բառը մի քիչ կոպիտ է հնչում, բայց տվյալ դեպքում եկեք ասենք ընտրել։ Ես ընտրե, օ լավ, ընտրում ենք բժշկին, ընտրում ենք բժշկին, բայց ես կողում եմ, որ վարձատրենք նաեւ բժշկին, ինչու, որովհետեւ բժիշկները Հայաստանում ցավոք այն վարձատրությունը չեն ստանում, ինչը ստանում են բժիշկները այլ երկրներում։ Եվ ինչու վարձատրենք, դա եւս կբացատրեմ, որովհետեւ մենք անիմաստ գումարներ ենք ծախսում երեխայի ոչ կիրառելի, ոչ օգտագործվող պարագաների վրա, բացարձակապես անպետք պարագաների վրա, որոնք կարող են ընդհանրապես չունենալ եւ թույլ տալ, որ այդ գումարը իրական օգնությանը գնար, հա, այդ տեսանկյունից ես դեմ չեմ, որ մենք կիրառենք, օգտագործենք վարձել բառը, այսինքն ես կողում եմ, որ մենք գումար հավաքենք եւ ունենանք լավ թիմ, որը կազմված կլինի լավ բժշկից, լավ մանկաբարձից, լավ սանիտարից եւ լավ դուլայից եւ իհարկե շատ լավ մանկաբուժից, այդ բոլոր 5-ը եթե լինեն, այդ կլինի իդեալական թիմ։ Այսինքն ծննդաբերության ժամանակ ինքն էլ պետք է ներկա լինեն, մանկաբույժն է, այդ կլինի, չգիտեմ, այդ կլինի վերջ փորձառություն։ Բայց մանկաբույժը չէ, որ պետք է այդ մանկաբույժի խնդիր կա։ Չէ, անպայման չի, մանկաբույժը ի դեպ շատ հետաքրքիր գործառույթ ունի, եթե այդ պահին որոշակի գործողություններ կան, օրինակ մանկաբույժը այնպեսին լինի, որ հենց այդ պահին օգնի
երեխային կերակրել։ Օրինակ, իդեպ ասեմ, ծնդաբերությունը միշտ չի կանխատեսելի, հա, ամենաանկանխատեսելի process-ն է, իդեպ ասեմ։ Երբեք ոչ մի պարագայում ոչ ոք չի կարող համոզված լինել, որ այս ծնդաբերությունը այս փուլով է ընթանալու, եւ այդ տեսանկյունից շատ կարեւոր է, որ մենք նաեւ վստահենք այդ բժշկին եւ համոզված լինենք, որ տվյալ պահին, տվյալ պայմաններում ինքը կընդունում է ամենաճիշտ որոշումը ենթադրեն կեսային հատում կատարելու։ Դրա համար մենք ընտրում ենք բժշկի, որը իդե գիտելիքով է, փորձով է լծված եւ հստակ գիտի, որ այս պարագայում ռիսկի են գնում թե երեխայի կյանքի համար, թե մոր կյանքի համար, բայց իրական ռիսկի, այսինքն անիմաստ ինչ որ ռիսկերի չտանի, որով հետեւ հիշի այդ հարցը, որ տաս Քրիստինա, շատ կարևոր հարց է, ինչի երբեմն մեզ խափում են, որ ռիսկ կա, բայց իրական ռիսկ չկա, հա։ Եվ այդ տեսանկյունից պատկերացրեք, ես գնում եմ կեսարյան հատման, եւ ինձ համար որպես դուլա եւ որպես դուլա նաեւ կնոջ եւ երեխայի համար շատ կարեւոր է, որ երեխան կյանքի առաջին 6 ժամը լինի մոր կողքին։ Եվ այդ տեսանկյունից անչափ կարեւոր է, որ երեխան լինի հսկողության տակ, ինչու՞ չէ, մանկաբուժի կամ մանկաբուժ բուժքրոջ, հա, այսպես հսկողության, որ մոր կողքից երեխային ընդհանրապես ոչ մի վարկյան չտանեն։ Չգիտեմ ինչու Հայաստանում երեխաներին կեսային հատման ժամանակ հեռացնում են մորից, քանի որ նման փորձ չկա, օրինակ դրսում, օրինակ Ամերիկայում ծնդաբերելիս ընդհանրապես երեխային չեն հեռացնում մորից։ Բայց սովորական ծնդաբերության ժամանակ էլ 2 ժամով տանում են։ Դա էլ է շատ վատ փորձություն, այսինքն հենց դրա համար ես խորհուրդ եմ տալիս նաև ունենալ մանկաբուժ, գոնե կամ գոնե իմանալ ով է մանկաբուժը։ Տեսեք, մի քանի շաբաթ առաջ ծնդաբերության էի մասնակցում, եւ հիասքանչ ծնդաբերություն, շատ սիրուն գեղեցկագույն ծնդաբերություններից մեկն էր, որին երբևէ մասնակցել էի։ Չակերտներով ասեմ, որ բոլոր ծնդաբերությունները ինձ համար սիրուն են եղել եւ անգնահատելի փորձ։ Եվ այդ ծնդաբերության ժամանակ մանկաբուժը եկավ, եթե մյուս թիմը իդեալական կատարեց իր գործողությունները, ապա մանկաբուժը եկավ, որը նորմալ էր, առավոտյան 8-ին, եւ ասաց, գիտեք, վերևը լիքը երեխաներ կան, որոնք իմ հսկողության կարիք ունեն, իմ ուշադրության կարիք ունեն, եւ ես կխնդրեմ, որ շտապ պորտալարը կտրենք, ես երեխային փաթաթեմ, ստուգումներս անեմ ու գնամ վերևի երեխաների մոտ, որտեւ իսկապես վերևի երեխաները անուշադրության են, հա, հսկողությանից դուրս են, միչև պատկերացրեք, միչև այդ փոխանակումը տեղի ունենա, հա, սմենի փոխությունը, սմենափոխությունը տեղի ունենա, եւ ես կարողանամ անցնեմ այն մյուս աշխատանքներին։ Եվ այդ հանգեցրեց նրա, որ մինիմում ընդհանրեն մինիմում 3 րոպեն ընդհանրեն պահեցինք այդ պորտալարը, եւ որը իդեպ ահակնա խորտանից 3 րոպե պլյուս, հա, պահել պորտալարը։ Դրա մասին առանձին հարց, երկու արդեն հարց ունեցան։ Եվ այդ տեսանկյունից կարևոր է, որ իսկ երբ որ ունես մեկը, որը կողքիդ է, թող մյուս շատ կարևոր մանկաբուժերը լինեն մյուս երեխաների մոտ, բայց գոնեին երեխայի մոտ այդպես։ Բայց եթե դրա հնարավորությունը չունենք, ապա մենք ունենք լեզու եւ բերան, եւ այս պարագայում նաեւ խելք, սիրելիներս, դուք կարող եք պահանջել, որովհետեւ ծննդաբերական սերտիֆիկատը ձեզ տալիս է շեֆի սերտիֆիկատ, այսինքն դուք կարող եք լինել ինքներդ ձեր ադվոկատը, ինքներդ ձեր իրավաբանը, ինքներդ ձեր փաստաբանը, ինքներդ ձեր պաշտպանը, ինքներդ ձեր դուլան, ձեր մանկաբարձը, ձեր բժիշկը, ամենակարևոր պահերին։ Եվ մի վախեցեք ընդհանրապես խոսել, քննարկել, պահանջել եւ նաեւ իմանալ ձեր իրավունքները իրական, այլ ոչ թե ախմախ բաների հետևից ընկնել, մտածել երեխային, այս բոդին առնեմ, թե այն ծծակը առնեմ, այս շիշը առնեմ, թե մտածեմ, ասենք, այս կալյասկան սիրուն պատրաստեմ։ Այդ դրանք ընդհանրապես կարևոր հարցեր չեն սիրելիները ծնդաբերության ժամանակ, եւ ոչ էլ հետ ծնդաբերական շրջանում, քանի որ հետ ծնդաբերական շրջանում տվյալ երեխայի բնավորությունը չգիտենք, ինքը ո՞նց է ադապտացվելու այս կալյասկային, այս ծծակին, այս շշին, եւ ընդհանրապես գուցե ես չեմ ապրում բանից խոսամ։ Եկեք այս թեմայի մեջ չգնանք, բայց արդեն շատ հարցեր ունեմ։
այսինքն մի շարան է եկեք կարճ հարց պատասխան որ հասցնեք ի դեպ ասեմ ես դեն շատ պեսիմիստ եմ խասաթով չէ պետք է ավելի շատ լավ է իհարկե ամեն ինչ շատ լավ է ամեն ինչ մեծամասնության մոտ ամեն ինչ շատ լավ է վերջանում իհարկե հիմա 99.9% հղիների մոտ ամեն ինչ իդեալական է ավարտվում 0.00001% մոտ լրիվ ուրիշ պատմություն է եւ դա այդ պատմությունը լրիվ ուրիշ թեմաներ են, որոնք ձեր հետ սիրելի հենց կապ չեն քննարկի։ Այսինքն մեծ ամասամբ ամեն ինչ լավ է։ Իդեալական է։ Հա, եկեք վախերը թողնենք մի կողմ, հիմա խոսենք մի քանի հարց, որ իմ մոտ օրինակ ծագեց։ Կարճ։ Պորտալար։ Երբ են կտրում, կտրում են, չեն կտրում, ինչ են անում, ինչու է պետք 3+ րոպե պահել, ինչին է դա նպաստում։ Հա, պորտալարը այս պահը քննարկենք։ Պորտալարը այն սնուցող անոթներն են, որոնք ապահովում են երեխայի կյանքը մոր կյանքի միջոցով, հա? Այսինքն դա այն կապն է, որը պահում է երեխայի կյանքը մեր ներսում։ Եվ երբ որ երեխան ծնվում է, պորտալարը ծնվում է արգանդից ընկերքի միջոցով, ընկերքը պլացենտայի ուզում ասել, ուզում է հայերեն բառը գտնել, ընկերքի միջոցով, հա, ընկերքը կպած է արգանդի պատին եւ մոր երակն ու զարկերակը գալիս են, դառնում են ցենց խուճուճ ծառ, արմատներ այդ ընկերքի մեջ եւ դրանից դուրս է գալիս պորտալարը, որը գնում մտնում է երեխայի մեջ, հա, եւ երեխայի մեջ տեղի ունենում հակառակը, այսինքն մեր երակը երեխայի համար զարկերակ է, մեր զարկերակը երեխայի համար երակ է, այսինքն գազափոխանակությունը տեղի ունենում հակառակը այս ընկերքի միջոցով, եւ այդ տեսանկյունից տեսեք, ընկերքը կպած է պլացենտա արգանդի պատին, երբ որ երեխան դուրս եկավ, դեռ էս ընկերքը կպած է պատին, ու այն պահից սկսած որոշ ժամանակ է հարկավոր, որ այս ընկերքը պոկվի, հա, պոկվի ու նոր դուրս գա, հետո բանան։ Տեսեք, երբ որ պորտալարը դեռ էստեղ է, այս ընկերքի մեջ լիքը արյուն կա, քանի որ մորից դեռ լիքը արյուն գալիս է գնում։ Եվ էստեղ անգնահատելի արյուն է։ Եթե այս արյունը անթա փոխվում է մոր, ապա էստեղ մի հատ մեծ սխեմա է, շատ յուրահատուկ սխեմա է, որը ստեղծվել է միայն այս երեխային պահպանելու համար, ու ինքը անկրկնելի է եւ միայն համապատասխանում է գենետիկ այս երեխային, այսինքն այս պլացենտան էլ երբեք չի լինի նույնը մյուս երեխայի համար։ Տեսեք, այստեղ լիքը արյան հոսք կա, որի մեջ բոլոր քիմիական տարերի քիմիական աղյուսակի բոլոր տարերը կան այս պլացենտայի մեջ, որի միջոցով այդ ծնուցումը գնում է երեխային, հա, այսինքն ոչ միայն արյուն է գնում, ոչ միայն թթվածին է գնում, այլ նաև սնունդ է գնում երեխային, հա, այսինքն երեխան ապրում է իշնորի վայսերը, այդ թվում նաև երկաթը, մյուս էլեմենտները, հա, երկաթի չատ խոսենք, ինչու հիմա ինչու ենք 3+ րոպե պահում, որ գոնե այդ պուլսացիայի շնորհիվ, հա, արյունը մատակարարի, երեխան ծնվել է արդեն, բայց պորտալարը չի կտրում, գոնե 3 րոպե, որ այդ արյունը հասցնի, այստեղից հասնի, ընկերքից հասնի, հենց որ ընկերքը ստեղից փոխվում է, արդեն ինքը ստեղ էլ արյուն չի ստանում, այսինքն ինչ է լինի, ստեղից է ստանում, հասկացա՞ք, այստեղ ընկերքը ստեղ արդեն ընկերքը փոխվել է, այստեղի ծեղած արյունը գնում է։ Հիմա լավագույն դեպքում ինչ են խորհուրդ տալիս, ոնց ասեմ, positive birth-ի, հա, positive դրական ծնդաբերության մասնագետները, որ գոնե այստեղ պուլսացիան ավարտվի, պորտալարը դառնա սպիտակ, իսկ իրական ինքը կապույտ ու կարմիր, ասես մանուշակագույն սիրուն լար է, հա, կարող եք ինտերնետով հայ հենց դա նայել։ Երբ որ այս բոլոր գույները գնում են, այսինքն ամբողջ արյունը գնացել է, եվ այստեղ մնացել է միայն սպիտակը, այդ դեպքում կտրում են, հա, այդ դեպքում ոնց որ պուլսացիա չկա, ինչի պուլսացիա չկա, որտեղ պլացենտան է կտրվել արգանդից, եւ այստեղից կարող ենք արդեն կտրել։ Լավագույն դեպքում ես տեսել եմ, երբ որ Հայաստանում կոնկրետ ընդաբերությունների ժամանակ 30 րոպե պահել են, 30 րոպե սպասել ենք, միջև այստեղի ամբողջությամբ այս պուլսացիան ավարտվել է, հետո բժիշկը դրա կտրել է։ Ինչա դա կարևոր։ Ինչա դա կարևոր, որտեղ եղած այստեղ իր արյունն է։ Ոչինչ, այստեղ իր արյունն է։
Այսքան ինքը սա իր սնունդը վերցրել է։ Ինքը մեկ միևնույն է արդեն ծնվել է, իրեն փորձ ցույց է տալիս, հենց այնպես չի, որ խոսում ենք դրանից, հա, այսինքն այդ ուղակի մեր կամակատարության հարցը չի, այլ գիտնականները, ոչ բրիտանացի, այլ ամբողջ աշխարհի նորմալ գիտնականները բացահայտել են, որ երկաթի անեմիան կամ դեֆիցիտը, հա, լինում է հատկապես ծննդաբերության հենց ամենա առաջին վարկյաններին, որտեղ միանգամից դրա պորտալարը կտրել են։ Եվ դրանից խուսափելու համար նրանք հասկացել են, որ գոնե այդ արյունը պետքա գա, իսկ անիմաստ արյուն չէ այնտեղ։ Իդեպ նաև անիմաստ հետո այդ արգան հետո այդ պլացենտան հանում են, տանում են, գցում են աղբի դույլը։ Իսկ ինչ է պետք անել։ Ինձ եք հարցնում, ես կողմեմ, ես իմ պլացենտաները հանձնել եմ հողին։ Հողին, այսինքն ինչի համար։ Ինչ եմ հանձնել հողին, որ հողը, քանի որ կրկնեցի, այդտեղ քիմիական բոլոր տարերը կան, ինձ համար ինքը նաև ռիտուալ է եւ կարեւոր գործողություն է, որպեսզի ես հողակցվեմ եւ որ իմ առողջությունը լինի ամուր, այլ ոչ թե ֆիզիկներին, կռիսներին եւ որթեր տարականներին լինի կեր, այլ իրան հատուկ ձևով մշակել եմ, շնորհակալություն եմ հայտնել այդ օրգանին, որ ինձ եւ իմ երեխային ապահովել է կյանքով, եւ որ շնորհակալ լինեմ նաեւ մայր հողին, դրա համար վերադարձում եմ մայր հողին։ Եթե ինձ եք հարցնում, ես կարծում եմ, որ մենք մեր հողը կարող ենք այդպես ամրացնել, մեր պլացենտաները, սիրելի կանայք, վերադարձնելով մեր մայր հողին, այն էլ ոչ թե մենք վերադարձնենք, այլ մեր սիրելի ամուսինները վերադարձնեն հողին։ Այդ դեպքում հողը բարեբեր ենք դարձնում։ Ես էլ ձեզ եմ պաչիկներ ուղարկում, հողը բարեբեր ենք դարձնում, իսկապես խորացեք այդ հարցում, կտեսնեք, կհասկանաք, որ մենք իդեպ այդ հայկական ավանդույթը, այն ինչ որ ես հենց հիմա ասում եմ, առաջին անգամ եմ ասում, ասած կարող եք շատ իսկապես հետևել, կան տատմերեր, գյուղերուն կան հատկապես տատմերեր, գնացեք եւ հարցրեք իրենցից, նման ավանդույթ է եղել, երբ որ կինը միանգամից ծնդաբերել է, պլացենտան անմիջապես տվել են հորը եւ խնդրել են, ասել են՝ տար բակում մի ծառի տակ տնկիր, որ այդ ծառին որպես սնունդ լինի, եւ այդ ոնց որ մենք շնորհակալություն ենք հայտնում, հասկանում եք, այդ օրգանը ինքը կյանք ա եղել, ինքը ապահովել է մեր երեխայի կյանքը։ Այստեղ գրում են, որ ինդոնեզացիներն են այդպես անում։ Այո, ոչ միայն չէ, ահա, ոչ միայն ինդոնեզացիները, այլ նաեւ կոլումբացիները, հարավամերիկյան շատ երկրներում այդ տրադիցիան կա, Մեքսիկայում եւս կա այդ տրադիցիան, շատ հիասքանչ տրադիցիա է, հավատացեք, երբ որ մենք շնորհակալություն ենք հայտնում պլացենտային երեխայի կյանքը ապահովելու համար, եւ ընդհանրապես պլացենտայի նկատմամբ շատ վատ, ոնց ասեմ, վերաբերմունք կա Հայաստանում, ես իսկապես ապշում եմ, ցավում եմ, իսկապես կարծես իմ մաշկիս վրա զգամ, երբ տեսնում եմ պլացենտաները աղբի դույլն են թափում, ու շատ տգեղ, հա, ինչ որ վրան տարբեր զիբիլներ են դնում, ինչ որ տարբեր պարագաներ, ու ինքը գնաց որպես կենսաբանական թափոն, չգիտեմ ուր։ Հայաստանում կենսաբանական թափոնի վերամշակման չէ, ընդհանրապես մշակման տեղ չկա։ Դա առանձին պատմություն է։ Առանձին պատմություն է, եւ այդ տեսանկյունից դուք իրավունք ունեք ձեր պլացենտաները խնդրելու, եթե հետաքրքիր է, կարող եք հետս կապ հաստատել եւ ձեզ լիարժեք շատ պարզ մեթոդը բացատրեմ, ինչպես ձեր պլացենտաները պահեք եւ ձեր սիրելիների հետ, երեխաների հետ 40 օր կամ գուցե մի քանի ամիս հետո ինչպես վերադարձնեք այդ պլացենտան հողը։ Այսինքն պետք է պահել, հետո նոր վերադարձնել, թե անմիջապես։ Չէ, պահել, հատուկ ձևով մշակել, հատուկ մշակման մեջ է մեթոդը անցնում, որպիսի կներեք, բայց հողի մեջ դնելուց էլ ուրիշ գազաներ չգան փորփրեն ու ընդդեղից ուտեն։ Այսինքն մենք չենք ուզում, որ ինքը գազանի կեր դառնա, գիշատիչ գազանի։ Մեկ այլ բան է, երբ որ ինքը քայքայվում է հողի մեջ ու դառնում է հողին էլեմենտ, հա, եւ մեկ այլ բան է, երբ ինքը ուղակի ինչ որ կենթանու ստամոքսի կշտացման առարկա է դառնում այնպես։ Լավ, սա ինձ համար լրիվ ինչ որ ուրիշ կողմ տանող թեմա է։ Դե բայց չէ, ինքը շատ ցինի թեմա է։ Դա է կասում, որովհետեւ իրականում երբ որ կինը գնում է ծննդաբերելու հատկապես առաջին անգամ,
շատ բաներից անտեղյակի, անձամբ իմ օրինակով եմ ասում։ Դրա համար դու ունեցեք։ Դրա համար դու ունեցեք։ Դե ոչ բոլորն են օրինակ յոգային ինչ որ հետևում ու ընդհանրապես շատերի համար յոգան ինչ որ էսպեսի։ Դրա համար ես խորհուրդ եմ տալիս հայկական ավանդույթներին հետևել։ Ընդհանրապես հետևեք ավանդույթներին, երբ որ հղիանում եք, մի հատ հարցրեք ձեր մամաներին ինչպես են ունեցել, ձեր տատիկներին։ Եթե չկան տատիկները, գնացեք ձեր մեծերի հետ շփվեք, տատիկների քույրերի, տատիկների եղբայրների, ընդհանրապես, երբ որ հղի եք, փորձեք ձեր սերունդ չասեմ, բայց ձեր մեծերի հետ, հա? Ձեր մեծերի հետ, նախնիների հետ անպայման շատ շփվեք։ Չեք պատկերացնի, թե ինչքան մեծ ուժ կստանաք ձեր մորից եւ ձեր տատիկից, եթե լավ հարաբերությունների մեջ չեք ձեր մամայից եւ ձեր տատիկի հետ, ապա դա իդեալական շրջան է, որպեսզի ձեր հարաբերությունները լավացնեք։ Դա կլինի ձեր լավագույն յոգան։ Սիրելներս, եթե ձեր հարաբերությունները կատարյալ լինեն ձեր մայրիկների եւ ձեր տատիկների հետ, նրանցից մեծ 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 օրնություն է գալիս եւ հատկապես հղի շրջանում մեր կյանքի։ Լավ, հիմա մյուս հարցս, անձամբ ես, որ ժամանակին ծնդաբերում եմ, ոչ գիտեի մանկաբարձը ով է, որովհետեւ մի տեսակ գնում ես, բժշկին գիտես ու բավական է, քեզ ոչինչ չի հետաքրքրում, գիտես որ ենթադրենք հմուտ բժիշկ է, ինքը իր գործի գիտակ մասնագետն է, քեզ դա է հետաքրքրում, ինչու եք ասում, որ մանկաբարձը այդքան կարևոր է, դեռ պետք է մանկաբույժ լինի, դեռ ցանկալի է դուլա լինի եւ այլն, եւ իհարկե իդեալական տարբերակում նաեւ մաքրուի, ինչու՞։ Ինչու մանկաբարձ, որովհետև մանկաբարձն է ընդունում ծնդաբերությունը, չէ՞, որ հենց այդպես էլ կոչվում է, նախ կոչվում է մասնագիտությունը, այն գինեկոլոգի, որը ծնդ է ընդունում, կոչվում է մանկաբարձ գինեկոլոգ, հա՞։ Ինչ է մանկաբարձ, ի՞նչ մանկաբարձ, հա՞, մանկաբարձ գինեկոլոգ, իսկ ի՞նչ է մանկաբարձը, մանկաբարձուհին, դա այն կինն է, որը ամբողջ ընթացքում ձեզ օգնում է ճիշտ խորտներ է տալիս, ինչպես դիրք ընդունել, ինչպես շնչել, ինչպես արտաշնչել, ինչպես օգնի ձեզ, որ մաքսիմալ անվնաս լինի նախ ձեզ համար եւ նաեւ երեխայի համար դիրքը, հա, որտեւ օրինակ եթե մեկը պարկած է ընդունում այդ ծննդաբերությունը, ինքը լրիվ ուրիշ process է, այն մանկաբարձը որ խորտ է տալիս կանգնած կամ ճիշտ դիրք է խորտ տալիս տվյալ հղին, տվյալ պարագայում, ինքը լրիվ այլ գործընթաց է դառնում ծննդաբերությունը, այդ տեսանկյունից կարևոր է որ մանկաբարձը ճիշտ լինի։ Օրինակ կամ բարձանում են կրեսլոին, հասան կրեսլոին, այնտեղ ուղակի կարող է ճիշտ խորհուրդների միջոցով նպաստել նրան, որ բացարձակապես առանց պատրվածքի, առանց որից է քերծվածքի երեխան դուրս գա, եւ կարող է հակառակը մկրատը դեմ տալ բժշկին, ասելով հավես չունեմ ես այս գործը անեմ, որովհետեւ այնտեղ Facebook-ում ինձ մեկը բան է գրել, կոմենտ է գրել, այդ կոմենտի պատասխանը պետքա գրեմ, կամ սուրճը աղջիկները եփել են, պետքա գնամ այդ սուրճը խմեմ։ Ոստի խնդրում եմ սիրելի բժիշկ, մի հատ արի այս էպիզոդը մնարը, շեկահատում արա, մենք գնանք մեր գործերով, հա։ Նման մանկաբարձների չեն գնում։ Բժշկի որոշումը, չի՞։ Դա բժշկի որոշումն է, սակայն շատ ընդունված պրակտիկա է Հայաստանում, որ մանկաբարձը մոռանալով իր հիմնական գործառույթները կարող է վերցնել բժշկի գործառույթները եւ անցնել այլ գործընթացների, այսպես։ Այսինքն այդ տեսանկյունից կարևոր է, որ դուք նաև իմանաք, թե ում հետ եք ծնդաբերում, հա, ով է լինելու տվյալ պահի մանկաբարձը, ինչ փորձառություն ինքը նա ունի, ինչպես է ինքը շփվում հղի հետ, ոչ թե գասի, ուֆ աղջի, դե հերթականն ես էլի, չեմ հասկանում, ես ինչ ձեներս քցել, մի հատ հլա հանգստացի, բա, այլ ընդհակառակը, բալես, ինչպես քեզ օգնեմ, խնդրում եմ, դու օգնի ինձ, որ ես օգնեմ քեզ եւ երեխային այս ճանապարով դուրս գալու։ Ոստի խնդրում եմ այդ քո լաց ու կոցը այս կոմ դիրեն, կոմ դիր եւ անցնեն գործի։ Նման մի հատ լավ ընտիր մանկաբարձ ծնդաբերություններից մեկի ժամանակ, երբ հղին լացում էր, նույն չէր լացում, բայց ամենալպես այդ ուժեր տալիս երևի։ Չէ, ուժեր չէր տալիս այդ ծնդաբերական ստրեսի մեջ էր, ոնց ենք ասում, այդ ցավերի, հա, այսպես ցավեր չակերտավոր ասենք, ցավերի ժամանակ ասում էր, ուֆ, էլ չեմ կարողանում, ես էլ չեմ կարողանում, ես էլ ուժ չունեմ, մանկաբարձը ասում էր, բալես, ոչ թե ասա ուժ չունեմ, այլ ասա ես հզոր եմ, ես ուժ ունեմ, երբ որ ասում էր, ես չեմ կարողանում, էլ ասում էր, դու ասա ես կարող եմ, ես հզոր եմ, ես կարող եմ ես էլ անցնել, ես էլ քիչ մնաց, շուտով, բալես, շուտով, շուտով կտեսնենք։ Այսինքն մանկաբարձը իր վրա նաև վերցրել էր գործառույթ լինելու տվյալ ծնդաբերության հոգեբանը, հասկանում եք,
Positive birth էր, positive ծնդաբերության էր տան կնոջը, որ ոչ թե ասի, ուվ էլ չեմ կարողանում, ես էլ ուժասպար եմ, այլևս ուժ չունեմ, այլ հակառակը, դու կարող ես, դու չես պատկերացնում, դու ամենակարևոր մասը անցել ես քո ծնդաբերության, եւ ոչ թե ասի, բրցի աղջի, դե հերթական ես, ես գնամ կոֆես խմեմ, այլ արի միասին էսի կարող ենք, քիչ մնաց, էստեղ է շնչենք, արտաշնչենք, հիմա օգնիր ինձ, կոնքդ էսպես պահի, ոտքդ էստեղ դիր, արի իջնենք հենց հիմա, չգիտեմ, կրեսլոից, գնանք էստեղ, գնանք այնտեղ, զուգարան գնանք, լվացվի, ջուր խմի, ընդհանրապես ջուր չեն խոր տալիս, բայց դե, դա ուրիշ թեմա, էս արա, այն արա, էս դիրքը ընդունի, այն դիրքը, չգիտեմ, եթե պետք կան նաև սրսկումներ անել, ճիշտ սրսկումներ, հա, հենց այնպես չի, որ մենք տեղափոխել ենք ծնդաբերությունը բժշկական միջավայր, որ կրկին ի դեպ այդ վախերի եւ այդ ապահովագրության բերենք, մինիմումի հասցնենք հետ ծնդաբերական բաները, խնդիրները, այո։ Հարց ունենք, Սոֆիան է հարցնում, ծննդաբերության ցավերը մտավոր եւ ներվային լարվածության հետեւանք է, ուստի կարելի է խուսափել։ Կարելի է, իհարկե Սոֆիա ջան, հիասքանչ անուն ունեք, հատկապես հարցի համար ձեզ շատ շնորհակալություն եմ հայտնում, կարելի է, եթե նկատեցիք, ես ամբողջ ընթացքում ժպտում էի, բայց հենց որ գալիս էի այլ մասերի, որտեղ բաներ, այս ենց է անում, հա, տեսեք, սա, իր ատամնաշարը սեղմելը, նպաստում են նրան, որ մեր կոնքը փակվի, սեղմվի, սենց անելը մեկ այլ բան է, ժպտալը մեկ այլ բան է, հա, ժպիտը, աչկերով ժպտալը, ճակատը հանգիստ թողելը, դեմքը հանգիստ թողելը, նպաստում են նրան, որ նաև մենք մարմնի մեջ լինենք շատ հանգիստ, թուլացած, իսկ երբ լարվածություն կա, արդեն վախ կա, ինքը մեզ սեղմում է, վախ ընդհանրապես սեղմում է, եւ իզուր չի, որ խոսում էի ամենամենասկզբից եթերի, որ կարևոր է ընդլայնման պրոցեսը անդադար ապահովել, մենք պետք է միշտ ընդլայնվենք, եւ հատկապես ծնդաբերության ժամանակ, եթե աչքերը փակ այդ ցավը կա, որտեղ գիտեք ինչ է ցավը, որտեղ կունքդ բացվում է, այսինքն ոսկորները թերանում են, ու դու այդ ժամանակ մտածես, ես հիմա քարանձավ եմ ու բացվում եմ, պատկերացնում եք, Սիմսի մատկրոյս է, հրաշք է տեղի ունենում, հեքիաթ է տեղի ունենում, ես այդ հեքիաթի մասնակիցն եմ, գիտակցության մեջ, հիմա այս պահին ոսկորները հեռանում են, այդ Սիմսի մատկրոյսյայի նման, հա, ու այդ երեխան մեջից դուրս է գալիս, իրա համար ես չեմ ստեղծում խոչընդոտ, որ ինքը անվնաս դուրս գա, որտեվ ինքն էլ իրա վախեր ունի, երեխան իրա վախեր ունի, երեխայի համար ապոկալիպսիս է տեղի ունենում ներսում, երբ որ ինքը պետքա ծնվի, որտեվ իրա ներարգանդային կյանքի ավարտն է գալիս, ինքը չի ուզում դա ավարտի, իրան այնտեղ լավ է, տաք է, միշտ ծնունդ ունի, միշտ տաք է, բայց տարածությունը փոքրանում է, հենց որ տարածությունը այնքան է փոքրան, որ ինքը պետքա դուրս գա, այդ ժամանակ մենք պետքա հանգիստ լինենք, որ իրան ասենք, ողջունում ենք քեզ այս ավելի հրաշք լուսավոր պայծառ աշխարհում, որտեղ դու կարող ես գտնել քո իրական էությունը, քո իրական նպատակը, կիրառելի լինես, օգտակար լինես բոլորիս, սեր տարածես ու սեր լինես բոլորիս համար եւ շրջապատի համար, եւ ընդհանրապես լինելը ամենալավ բանն է։ Ասում եք շատ լավ է հնչում, բայց երբ որ դու ցավերի մեջ ես, այսպես ամբողջը ցավում է, դու ո՞նց շփտաս։ Հենց այդպես, այ հենց այդպես, այսինքն հենց այդ պահին էս ամեն ինչ էսպես ամբողջը հավաքվում է, ցավը մշտական չի տալիս, այո, ուշ պետք է չի տալ, հա, կներեք մի բան պետք է ասեմ, որը շատ բնական process է եւ բոլորը սկապ չունի, թե կանայք թե դղամարդիկ այդ process-ով անցնում են, երբ որ կղանք ենք անում, հա, երբ որ գնում ենք զուգարան կղանք անելու, նույն գործառույթն է տեղի ունենում, ինչ կնոջ մոտ ծնդաբերությունը, լրիվ նույն, բացարձակապես ոչ մի տարբերություն չկա, գործառույթը էներգետիկ տեսանկյունից նույնն է, մի բան մեջից դուրս է գալիս, հասկանում եք, մի քիչ համեմատելը, հենց նույն բանը, ուղղակի ինչքանով է գործընթացը, կերացրեք, ասենք հենց հավեսով լուծես, բայց լուծի դեպքում գոնե ջրիկ մի բան է մեջից դուրս գալիս, բայց այստեղ ուրիշ հարց է, հա, այստեղ պատկերացումն է, ոչինչ մշտական չի, այդ թվում նաև ծնդաբերությունը, ձեր կյանքի ընդամենը մի քանի ժամն է դրա մեջ լինելու, կամ մի քանի րոպեն, որոշ կանանց մոտ,
Ուստի այսպես մտածեք, երբ որ դա սկսում է, ես մտնում եմ ես երեխային։ Երբ որ այս process-ը սկսվում է, ընդամենը 30 վայրկյան, 30 վայրկյան ես կարող եմ շնչել արտաշնչել, ավելին արտաշնչել եւ թույլ տալ, որ ես թուլանա ու երեխան ավելի իջնի ներքև։ Այսինքն վերաբերմունքն է փոխվում։ Եթե ես վերաբերվում եմ ցավ որպես ցավ, իսկ երբ որ ես վերաբերվում եմ գործընթաց, բացման գործընթաց, ընդլայնման գործընթաց, որ ինձ մոտեցնելու է երեխայից գրկելու, ապա ինքը դառնում է լրիվ տոտալ այլ փորձառություն։ Այդ տեսանկյունից ուրախալի լսեք, երբ որ այդ ցավը սկսվում է, ընդամենը 6 մաքսիմում շունչ արտաշունչ կատարելով ցույց կտակ, դուք մոտենում եք երեխային։ Ցույց տվեք իհարկե շունչ, հետևեք, որ դեմքը հանգիստ լինի։ Եթե կուզեք այդ պահին, հա, հա, արտաբերեք։ Ա, բայց դալո։ Այսինքն կթով շնչում ենք, բերանով արտաշնչում ենք։ Ոնց, եթե բերանով ավելի հեշտ է արտաշնչելը ծննդաբերության ժամանակ, բայց միայն դուք կհասկանաք, եթե կգտնեք այս դիրքը։ Ահ, կարող որ այդ պահին ձեր դիրքը գտնեք, այստեղ կարող ալնի ձեր դիրքը։ Աչքերը անպայման փակեք, որ ամբողջությամբ լինեք այդ process-ի մեջ։ Անպայման աչքերը փակ, կարող եք նաև մի տեղից բռնվել կամ ձեր սիրելի կամ ձեր դուլայի ձեռքից։ Իրան կարող եք սեղմել, բայց այստեղ անպայման հանգիստ թողեք։ Դեմքը հանգիստ թողեք, լեզուն հանգիստ, եթե ոչ մեկ չունենք, կարող ենք բռնվել ինքներս այդ բաներից, հա, անկողնուց կամ թեկուզ ինչ-որ բռնակներից։ Նայած կին, օրինակ կին կա, որ ընդհանրապես ոչ մի դուալ պետք չի, եւ կին կա, որ այդ process-ը մենակով լրիվ հանգիստ կարող են անցնել։ Ամեն մեկը իր դիրքը, ամեն մեկը իր բռնիչը կարող է գտնել։ Կարող ընդհանրապես բռնվելու կարիք չլինի, հա, կարող է այսպես անելու կարիք լինի կամ պարկելու կարիք լինի կամ նստելու կամ գլորվելու կամ քայլելու, ամեն մեկը իր դիրքը պետք է գտնի։ Եթե սանկյունից ձեզ յոգան օգնական չի լինելու, յոգան միայն ձեզ կարող է օգնել, որ դուք յուրաքանչյուրը գտնեք ձեր դիրքը, ծննդաբերական դիրքը եւ ձեր շնչառությունը եւ ավելին շնչառության տեմպը, չկա common ընդհանուր, հա, ընդհանուր մի շնչառություն, որը հասանելի է բոլորին։ Կա յուրաքանչյուրիս շունչ արտաշունչ, քանի որ յուրաքանչյուրս անհատ ենք, մեր պատմությունն ունենք եւ կոնկրետ պատմությունով մարդ արարած ենք լույս աշխարհ բերում։ Շատ լավ, Սետա ջան, հարցեր կան, այնտեղ մենք երկու հարց ունենք, որ պետք է անդրադառնանք, մեկին անդրադարձանք, երկրորդը անբարեխիվ չմոտեցումներ, այս պահին չեմ ուզում դրան, ավելի կարևոր հարցեր ունենք, ժամանակն է սպառվում է։ Մի երկու խորուրդ ծննդաբերող կնոջը, բացի նրանից, որ ինքը փորձի ոնց որ դեմքը թուլացնել, հիշեք, մի դեմքը թուլացրեք, ժպտալով ժպտալով գնացեք ծննդաբերությանը։ Շատ կանայք ունենք, որ նաև հղիների յոգա են գալիս, բայց հենց ծննդաբերության ժամանակ ի հայտ են գալիս իրենց վախերը, եւ ոչ միայն իրենց վախերը, այլ նաև իրենց ընտանիքի վախերը, ընտանեկան այդ դարավոր տարբեր պատմություններ կան, հենց այդ ժամանակ չգիտես ինչի երես են դուրս գալիս, ջրի երես են դուրս գալիս։ Այդ ժամանակ ընդհանրեն թուլացեք, տրվեք Աստծուն։ Բոլորը սիրում ենք խոսել Աստծուց, բայց խնդրում եմ, հենց այդ ժամանակ հիշեք, որ դուք Աստծո արարած եք, ձեր մեջ Աստծո արարած է, եւ Աստված միշտ ձեր կողքին է, միշտ օգնում է ձեզ, որ այս process-ը երկուսը դել ամենաանվնաս ձևով անցնեք։ Անվնաս դա չի նշանակում ձեր ուզած, ձեր պատկերացրածը։ Անվնասը Աստված ամենալավագույնն է ձեզ համար նախատեսել։ Այդ ցավը եւս հիշեք, որ ձեզ ավելի լավն է դարձնելու։ Եթե ցավի միջով չանցնենք, մայրության գինը չենք հասկանա։ Ցավ չանվանենք դրան, դա մի process է, մի գործընթաց է, որ յուրաքանչյուր կին անցնում է, ու դրանից հետո ասում է՝ հլը մի րոպե, ես գիտեմ ես ինչա, եկեք թերիս տաք, հա։ Այդտենց յուրաքանչյուր կին հզոր է, երբ նա գիտի իրականում ինչ է սերը։
ինչ է նվիրատվությունը, ինչ է անձնազոհությունը, ասա։ Եվ այդ տեսանկյունից կապ չունի, դուք բնական եք ծննդաբերում, թե կեսան հատումով, որտեվ կրկին անձնազոհության եք գնում, յուրաքանչյուր ծնունդ, հիշեք, ամենալավագույնը, որ մեզ հետ կարող է տեղի ունենալ, եւ յուրաքանչյուր ծնունդ հզոր է, կապ չունի, ինքը կեսան հատում է, թե բնական ծննդաբերություն։ Եվ կեսան հատումը եւս կարող է շատ սիրուն լինել, այդպես կա, որտեղ ծնունդը ոնց ասեմ, կյանքի ստեղծում է, կյանքի ստեղծում է, այն ժամանակն է ավարտելու, մեկ ժամ արդեն ուղիղ եթերում ենք, դեռ շատ թեմաներ մնացին, չգիտեմ, հետո Սվետլանայի հետ որոշել ենք մի հատ էլ շարք անել երեխաների յոգան, հա Սվետլանա, անպայման երեխաների յոգայի նաև մասնագետ եմ, չնայած ամենադժվար յոգան է ինձ համար, եթե ինձ եք հարցնում ինձ դասավանդելու համար ամենաբարդը երեխաների յոգա դասավանդելն է, այ այդ դրա համար ես սկսում եմ մայրիկների փորիկի մեջից, երեխաներին այնտեղ նախապատրաստում եմ, որ ինչա ձեզ սպասվելու, երբ որ դուք Սվետային իրականում տեսնեք, շատ լավ կատակ եմ անում, բայց այո, շատ կարևոր է, որ նաև ի դեպ երբ որ մայրը անթատ ռիթմի մեջ է լինում, իր արյունը ավելի լավ որակ է լինում, հա, ինչի, որտեղ անթատ շրջանառության մեջ է, կուտակված արյուններ չկա վերջույթներում, այդ արյունը անթատ պտտման մեջ է, տեսանկյունից հղիների յոգան եւս կարևոր է, այս էլ ասեմ ու վերջ, եւ այդ տեսանկյունից երեխան ինքը տարբեր շարժումների ժամանակ ավելի լավ կոորդինացիա է լինում, այս սենց երեխեք են ծնվում, ամուր միանգամից չոչ չոչ չոչ, շատ լավ, այդպես խոսելու շատ-շատ բան ունենք, բայց պարզ է, որ չենք հասցնում, դուք դիտում եք Մայքիձի հարցերը մասնագետին, այսօրվա մեր հյուրներ Սվետան, յոգայի մասնագետ Դուլա, ունենք հաղորդումների շարք Սվետայի հետ, անպայման դիտեք, եթե ձեզ հետաքրքրում է հղիների յոգան, կունենանք նաև հաղորդումների շարք երեխաների մասին, յոգայի, չէ՞ Սվետա, անպայման, անպայման, եւ կարող են ունենալ երկրորդ եթերով կարեց, հենց նոր Քրիստինան մեր տանը ինձ վերբով կարեց, ահա, եւ կարող են ունենալ երկրորդ եթերաշրջանը, իհարկե, սիրով, եւ երկրորդ եթերաշրջանը կտեսնեք, որ ես լրիվ ուրիշ վարժություններ կարող ատամ, որտեվ այդ ժամանակ տրամադրությունս այլ կարող է լինել, եւ հիներս էլ այլ կարող են լինել, շատ ավելի լավ, շնորհակալություն, որ հետեւում եք մեզ, եթե ունեք հարցեր անպայման գրեք, մենք կփորձենք հետո էլ պատասխանել, իսկ հիմա այսքանով վերջ, շնորհակալություն Սվետա ջան, ասելիք ամփոփենք, ամփոփենք, ինչպես ասացի, սիրելի կանայք, հղի եւ ոչ հղի, ամուսնացած եւ ոչ ամուսնացած, ընդհանրապես ձեր միսիան այս կյանքում միայն հղի լինելը չէ, ձեր միսիան, ինչպես բոլոր մարդկանց միսիան, լինել երջանիկ, այ գթեք ձեր երջանկության աղբյուրը, միշտ եղեք երջանիկ, միշտ եղեք սիրո մեջ, միշտ սեր տվեք, սեր տալը այ ձեր բնությունն է, սիրում եմ ձեզ, գրկում եմ ձեզ, եւ վերջ։